Որակյալ մուտքի և միտսենյակային դռներ ցանկացած չափի, ձևի և գույնի, չափագրում և տեղափոխման վճար, ճկուն զղջային համակարգ, տարիների ճշգրիտ աշխատանք, ինչի արդյունքն է հաճախորդների բարձր գնահատականը և ձեռքբերված վստահությունը. KMK Doors. Դորս ընկերությունը իր գործնական երկար տարիների ընթացքում մասնագիտացել է միտսենյակային և մուտքի դռների արտադրության և ներմուծման գործում։ Շնորհիվ որակյալ արտադրանքի և տեսականու լայն ընտրության, ընկերությունն արդեն մեծ ճանաչում է ձեռքբերել տեղական շուկայում մեծաքանակ սպառողների շրջանակում։ Նադոսի 36.18 հասցեում գտնվող ընկերության խանութ սրահում ներկայացված են պատրաստի արտադրանքի բազմաթիվ մոդելներ, որոնք պարբերաբար նորացվում և ընդլայնվում են։ Այստեղ յուրաքանչյուր հաճախորդի ընձեռվում է հարմար և շահավետ տարբերակ, ինչպես նաև ընտրության լավագույն հնարավորություն գույների, ձևերի և նյութերի լայն տեսականուց։ Ընկերությունն իրականացնում է հայկական շուկայում ամենամատչելի գներով, ինչպես մեծածախ, այնպես էլ մանրածախ վաճառք։ Ընկերության փորձառու աշխատակիցները պատրաստ են ձեզ օգտակար լինել նպատակային և արդյունավետ ընտրություն կատարելու հարցում։ Հարկ է նկատել, որ ընկերության արտադրամասն ամբողջությամբ հագեցած է ժամանակակից սարքավորումներով, ինչն էլ ամենակարևոր և հիմնարար պայմաններից մեկն է չափազանց բարձր որակի ապահովման համար։ Հմուտ մասնագետների կողմից մշակված առանձնահատուկ կառուցվածքի շնորհիվ դռները հարմար են ինչպես արտադրական, հասարակական շինությունների, այնպես էլ գրասենյակների և բնակարանների համար։ Ընդունվում են անհատական պատվերներ, տեղադրումը կատարվում է հմուտ վարպետների կողմից։ KMK Doors ընկերությունը վաճառք իրականացնում է ինչպես կանխիկ, այնպես էլ ապավիկ տարբերակով։ Ձևակերպում իրականացվում է տեղում։ Ընկերությունը ընդունում է նաև շրիշակների պատվերներ, դարձյալ ձեռնախնդրած գույնի, ձևի և լայնության։ Ցանկացած ճաշակի համապատասխան լայն և անկրկների տեսականի, մասնագիտական խորհրդատվություն, արհեստավարժ վարպետների աշխատանք, երաշխավորված արդյունք, ահա այն, ինչը առաջարկում է ձեզ KMK Doors ընկերությունը։